գնում է քաղաքական մշակման տարբեր փուլերում, ինչպիսի գործիքներ, գործիքակազմ է պետական կառավարման մարմիններ, այս դեպքում Թիրախը մեր 12 նախարություններն են եղել, ինչպես են կիրառվում քաղաքացիների եւ հասարակական կազմակերպությունների մասնակցությունը, ներդրումը օգտագործելու եւ քաղաքականության մեջ ներառելու համար։ Իհարկե Հայաստանը համեմատություն շատ երկրների ունի որոշակի ժողովրդավարության մակարդակ եւ հանրությունը այնուամենայնիվ ազդեցություն ունի կառավարության որոշումների ընդունման վրա։ Դա մենք չենք կարող շղթել։ Սակայն երբ որ մենք փորձում ենք ավելի համապարփակ դիտարկել եւ միջազգային ստանդարտների համադրությամբ գնահատել, թե որքանով են իրականացվում միջազգայինորեն ընդունված մասնակցության սկզբունքները, ապա մենք տեսնում ենք հսկայական բացեր եւ շատ ցածր կատարողական։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնը հրապարակել է մասնակցային կառավարման համաթիվ, որով նպատակ կարճապելու նախարարությունների որոշումների ընդունման գործընթացում հանրության մասնակցությունը։ Ծրագրի ղեկավար Ալեքսեյ Պետրոսյանը նշում է, որ չնայած հանրային մասնակցության գործիքներ կան, բայց դրանք դրվագային են, համակարգված չեն եւ պարզ չէ, թե բարձրացված խնդիրներն ու առաջարկությունները ինչպես են արտացոլվում քաղաքականության մեջ։ Նա խոսում է նաեւ իրավական ակտերի նախագծերի հրապարակման իդրավթ արտակի մասին, նշելով, որ այն ավելի սահմանափակ է, քան հանրության մասնակցությունն է ենթադրում։ Հիմնական խնդիրը կայանում է նրանով, որ շատ դեպքերում չունենք հստակ եւ ճշգրիտ տեղեկատվություն, այսինքն վիճակագրություն պետական մարմինների կողմից հստակ չի վարվում առաջարկների քանակի, որքան են դրանք ընդունվել եւ ինչպես են դրանք օգտագործվում։ Հասարակական խորհրդի նիստերը երբ տեղի են ունենում, օրինակ փաստաթղթեր շատ դեպքերում հասանելի չեն, հնարավոր չի լինում հասկանալ, թե որտեղ են առաջարկությունները։ Վերջնական փաստաթղթում չկան հղում արձանագրությունները, որով հասկանանք, թե որ առաջարկներն են, որ ի վերջո արտացոլվել են զեկույցներում։ Եվ երբ հաշվետվություններում դիտարկում ենք, կապը չի երևում արդեն փոփոխված առաջարկությունների հետ, որով որ մենք կարողանանք ասել, թե այս սկզբից, ոնց որ են որ ասում, դաշտից մինչև պատարակաղ, ինչ ընթացքա ունեցել այդ առաջարկությունը։ Առանձին ուսումնասիրվել է նաև իրավաստեղծ գործընթացում հանրության մասնակցության կատարողականը, որի մեջ, ինչպես Transparency International-ից Սոնա Այվազյանն է նշում, բազմաթիվ բացեր կան։ Ինչի արդյունքում նախատեսվող հանրային ներգրավումը կամ պատշաճ չի կայանում, կամ արդյունավետ չէ։ Զեկույցում նշվում է նաև, որ շահագրգիռ կողմերի ներգրավման բացը հանգեցնում է ռազմավարական և համակարգային մոտեցումների ձախողման, կծկտուր բարեփոխումների, իրավական անորոշությունների և այլն։ Մեր դիտարկումները իրականում շատ ավելի վատ պատկեր ցույց տվեցին, քան մենք այդպես ընդհանուր առմամբ ենք անցալում, որովհետև մենք ավելի այդպես կոնկրետ մեթոդաբանության համաձայն փորձեցինք գնահատել եւ կոնկրետ չափանիշների համաձայն գնահատեցինք եւ այդ պարագայում շատ ավելի տեսանելի դարձան այն բացերը, որոնք որ գոյություն են մեր օրենսդրության մեջ եւ պրակտիկայում։ Ծրագրի շրջանակում կատարվել են նաև իրավական բարեփոխումների առաջարկություններ, որոնք հնարավորություն կտան տարբեր փուլերում ապահովել հանրային մասնակցությունը, վերածելով հասարակական սեկտորի կողմից հնչեցված առաջարկություններն ու խնդիրները քաղաքականության։ Քննարկումը կազմակերպել էին քաղաքական երկխոսություն, Transparency International հակակոռուպցիոն կենտրոն եւ Մարտունու կանանց համայնքային խորհուրդ կազմակերպությունները, մասնակցային ժողովրդավարությունը գործողության մեջ ծրագրի շրջանակում։